Ինձ որպես եսիմինչ հերոստացույցով ամիսը մեկ ցույց էին տալ, ես ուրեմ հասել, ինչ եմ անում, ինչ եմ անում, ինչ։ Միակամ հերոստատեսեմ ես ասեցի, որ արդեն զբաղվում եմ էթնոգրաֆիայով, երաժշտությամբ, ես ասեցի, որ քարերը հնչում են ինձ համար, եթե նրանք մշակութաբանված են, այսինքն ճարտարապետացված են։ Սրա վրա մի քիչ աղմուկ դուրս եկավ, ոմանք հիացած էին մայ այդ երզեստի բան, ոմանք էր այդ աբսուրդ բան, սա ինչպես ընդունված է ասել։ Մատմ եմ Սուրբ Սարգիս, մատ ֆանտաստիկ քահանա, որին ես երեխա վաղվանից նկատել էի, համհիանում էի, ան վախում էի, Տեր Ռուբենը, այդ տեսակ անձնավորություն աշխարհում չկա, Հռոմի պապեր իրար միանան բոլորը, Տեր Ռուբենի վեհավերությունը չէին տա։ Սկսեցի մոտենալ, ես սկսեցի դողալ, արդեն 19-20 տարեկան եմ, սա ժպտաց, ասեց ես հիացած եմ քո ելույթով, ասեցի հերոստատեսությամբ, երեք չառաջի օրը, ինձ չեմ ճգում, ձեռը առնում, հեսա ինձ տանելու ա, բանտախուց, դե իրոք ճիշտ ասում, հասկանում ես, ես իմ համարձակություններով, նույնիսկ լեկտիություններով հանդերձ ներքի հակված եմ տագնապի, այդ տագնապի մեջ, ասեց, հասարակ բան ասե իր ասեց, մի հատ հետս խոսեի նոր էթա իր ասեց, բոլորի բերանը կփագե իր, այդ պլաստինկա կոչվածը ձայնապնակը, նյութը ինչ է, մուր է ու պլաստմասա է, եթե նա նույնությամ կարող է Բեթովենի սիմֆոնիան մի հատ ասեղով հանի, սրբազան քարը, սրբազան երգ ոնց կարող անտարբեր լինի։ Իհարկե սրա համար նախադրյալներ կար, որովհետև երբ որ մեզ տարան չափագրական պրակտիկայի ճարտարապետությունից, ուրեմն մեր ամբողջ կուրսը տղաները մի ննջարան, աղջիկները մի ննջարան, հեղձուկ էր օգոստոս ամիս, ես էլ դուրս և քնեցի բետոնե աստիճանով հոնդակի վրա, լոգս վերևը դնելով, գոնե թեթև քամի կար, էթեղձուկը չկար, հիմա ես գասի ոսպնյակի նման իմ գլխի միջով մի հատ բան ազդում, ծակոց, նայեցի տեսնեմ լիալուսիննա, հիմա է դրանից փախա, վեր կացա, իսկ ժամանակ համա էլեկտրակայություն համարյա չկար, այդ մութ փողոցները և սկսեցի ինչ-որ երջախմբային ձայներ լսել, որ քամին բերում տանում էր, հազիվ լսել, հետո ուսամ գնացի և հասա Քեչարիսի տաճարի, դրա ներսից էր գալիս, մինչև լուսաբաց ես լսել եմ այդ ձայները, այս մասին ես առաջ անգամ եմ ասում, այն ժամանակ եթե ասեի, ցելեստուզիայից ես վրաս գժանոց կտանեին, այնպես որ այդ ձայնագրությունները նաև ինչ-որ պատեժ ժամկուցել լուսնային, այդ հեղձուկը կարող լուսին էր ստեղծել, որ այդտեղ տալի, այսպես իմ մուտքը շատ երաժշտության մեջ, իհարկե դա 9 տարեկանից օպերան վանը մի կոմ թողած, շատ օրգանական եղավ,